Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ քաղաքագետ Տիգրան Գրիգորյանին, պարոն Գրիգորյան բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք. ՀԱՊԿ-ը սկսել է Ղազախստանից խաղապահների դուրս բերման գործընթացը, արդյոք այս պրոցեսը փաստում է, որ այնինչ տեղի ունեցավ որևէ աղերս չունի խաղապահության հետ, որովհետև խաղապահությունը երկարաժամկետ և երկարատև պրոցես է, որն ուղված է իրավիճակի կայունացմանը և հաստատմանը, համեցեք։ Այս պարագայում կարծում եմ այդքան էլ կարևոր չէ, թե ինչպես է կոչվում այդ առաքելությունը, այդ առաքելության հիմնական նպատակը Ղազախստանի իշխանությունների կամ իշխանությունների ներսում որոշակի ճամփարին աջակցություն հայտնելն է, որպեսզի ուժային համակարգ այդ երկրում կատարի պարտականությունները, որտեղ մենք տեսել ենք, որ բազմաթիվ դեպքերում այդ զինված ցուցարարները պարզապես դիմադրության նույնիսկ չէին հանդիպում, և Ռուսաստանի կողմից այս զորք ուղարկելը ազդակ էր ներ Ղազախստանյան այն ուժերին, որ Ռուսաստանը կողմ է կարգ ու կանոնը վերականգնելուն։ Երևի այո, դասական ինչ-որ միջազգային հասկացություններով այդ առաքելությունը խաղապահական չէր, բայց դա ակնհայտերի սկզբան է։ Բայց այս համատեքստում օրինակ Ռուսաստանի նախագահ Պուտինը և Ղազախստանի նախագահ Տոկաևը խոսում էին ահաբեկչական խմբավորումների գործողությունների մասին, Պուտինը հայտարարեց, որ անգամ այդ ահաբեկիչները դրսի ահաբեկչական խմբավորումների հետ են համագործակցում, նաև այնտեղ են նախապատրաստական աշխատանքներ անցել։ Դե այդ հիմնավորումը պետք էր, որպեսզի հիմնավորվի հենց ՀԱՊԿ-ի մասնակցությունը, որովհետև ՀԱՊԿ-ն իրավունք չունի խառնվել երկրների ներքին գործերին, և ըստ ՀԱՊԿ-ի կանոնադրության, եթե արտաքին վտանգ կա կամ արտաքին միջամտություն կա, միայն այդ դեպքում իրավասություն ունի, և այս ձևակերպումները կազմվել են հենց ՀԱՊԿ-ի միջամտությունը լեգիտիմացնելու համար։ Նույն կարելի ասել գործողությունները տեղի ունեցան Բելարուսում, ընտրություններից հետո մարդիկ փողոց դուրս եկան, որովհետև համաձայն չէին ընտրությունների արդյունքների հետ, հետընտրական զարգացումներ տեղի ունեցան, էլի վիրավորներ, զոհեր, բայց այդ ժամանակ Բելարուսը ՀԱՊԿ-ին չդիմեց, որն էր տարբերությունը Ղազախստանի հետ։ Տարբերությունը այն էր, որ ուժային էլիտան Բելարուսի մինչև վերջին պահ հավատարի մնաց Լուկաշենկոին, և Մոսկվայից նաև եկան ազդակներ, ուղղակի միջամտություն չեղավ, բայց Մոսկվայից ազդակներ եկան հենց այդ էլիտային, որ պետք է հավատարմությունը պահել Լուկաշենկային, եթե Մոսկվայից այդպիսի ազդակներ չգային, հավանաբար տեղի կունենար այն, ինչ տեղի ունեցավ Ղազախստանում, սակայն պետք է նշել, որ նույնիսկ այդ պայմաններում Պուտինը նշել էր, որ համապատասխան ռեզերվներ կային արդեն, և հարկ եղած դեպքում միջամտություն կլիներ ռազմական։ Այդ առումով նախորդ հարցազրույցներում էլ եմ նշել, որ Բելարուսն ու Ղազախստանը բավական սպեցիֆիկ երկրներ են Ռուսաստանի համար, իրենց կայավորությամբ առաջնային նշանակություն ունեն։ Տեսեք, օրինակ Ղրղստանում բավականին հաճախ տեղի ունենում նշանափոխություն, տարբեր հեղափոխություններ, բայց Ռուսաստանը երբեք չի միջամտում այդ գործընթացներին։ Դա նշանակում է, որ Բելարուսն ու Ղազախստանը անվտանգային առումով մի քանի գլուխ ավելի բարձր են, քան օրինակ Ղրղստանը կամ թեկուս Հայաստանը, որտեղ տեսանք, որ Հայաստանում ևս միջամտություն չեղավ 18 թվականին։ Պատահական էր արդյոք, որ Ալիևը Ղազախստանի այս իրադարձությունների ֆոնին հավաքեց հեռուստաընկերություններին և արտաքին ընդգծվածությամբ կարելի ասել հոխորտալից ասուլիս տվեց, արդյոք Ադրբեջանի բռնապետը անհանգստություններ կամ վախ ունի։ Կարծում եմ բավականին դժվար է այս պահին որևէ համապարփակ վերլուծություն կատարել այդ կապակցությամբ, Ալիևը այդ հայտարարությունները պարբերաբար հնչեցնում է նույն Մինսկի խմբի վերաբերյալ, նույն Ֆրանսիային ուղղված տարբեր մեղադրանքներ, այս անգամ նորությունը այն էր, որ Ամերիկան ևս մեղադրեց ոչ չեզոք դիրքորոշման մեջ, և դա էր նորությունը, բայց ընդհանուր առմամբ Ալիևը շատ լավ հասկանում է այսպես կոչված ժամանակի ոգին, հասկանում է, որ միջազգային հանրության, միջազգային իրավունքի դերը տարածաշրջանային գործընթացներում զգալիորեն նվազել են ու նվազելու են, և զգում է, որ կարող է իրեն թույլ տալ այդպիսի հայտարարություններով հանդես գալ, օրինակ մի 10 տարի առաջ վստահ եմ, որ այդպիսի հնարավորություն նա չէր ունենա։
Տեսակ Իլհամ Ալիևը հեգնեց, ծաղրեց ԵԱԿ-ի Մինսկի խմբին, նաև նշեց, որ նրանց անելիքը չի հասկանում, թե ոժն է, նաև նշեց, որ երևի թե ԵԱԿ-ի Մինսկի խումբը պատրաստվում է հոբելյանական միջոցառումների, հիշեցրեց 1992 թվականը, երբ այս ձևաչափը ձևավորվեց, նաև նշեց, որ 30 տարվա աշխատանքային ստաժ ունեն համանախագահները եւ արդեն թոշակի անցնելու ժամանակն է։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների կամ այս երկրների կողմից ինչպիսի արձագանք պիտի լինի Ալիևի հոխորտանքներին։ Չեմ կարծում, թե որևէ լուրջ արձագանք լինելու է, հերթական ինչ որ հայտարարություններ միգուցե լինեն, որոնք կընդգծեն Մինսկի խմբի կարևորությունը եւ դեր հակամարտության կարգավորման մեջ միգուցե նույնիսկ չեն լինի, բայց Ալիևի շարժառիթները պարզ են, մենք այս գործընթացի սկիզբը նկատել էր նոյեմբերին, թե դեկտեմբերի սկզբին Ստոկհոլմի ԵԱԿ նախարարների խորհրդի նիստի ժամանակ, երբ պլանավորում էր արտգործնախարարների հանդիպում Մինսկի խմբի հովանու ներքո, բայց վերջին պահին Ադրբեջանը վիճեցրեց այդ հանդիպումը, ամեն ինչը ստակ է, Մինսկի խմբի ձևաչափը, ԵԱԿ-ի Մինսկի խմբի ձևաչափը նշանակում է, այսինքն այդ ձևաչափի, այդ խմբի առաջնային մանդատը կարգավիճակի հարցի կարգավորումն է։ Եթե չկա Մինսկի խումբ, ըստ Ալիևի չկա նաև կարգավիճակի հարց, նա նույնիսկ ուղիղ տեքստով այդ մասին խոսեց, նա իդեպ հետաքրքիր որ ընդգծեց նաև Եվրամիության դրական դերը, եւ վերջին շրջանում եւս տեսնում ենք, որ Եվրամիությունը կարծես թե իր ակտիվությամբ հավակնում է փոխարինել Մինսկի խմբին հայ-ադրբեջանական տարբեր գործընթացներում միջնորդության մեջ, սա կարծում եմ առաջին հերթին պայմանավորված է այն հանգամանքով, որ Եվրամիություն պատրաստ է նաև բավականին մեծ դրամական աջակցություն ցուցաբերել տարածաշրջանային տարբեր պրոյեկտներին, Ալիևին առաջին հերթին հետաքրում է այսպես կոչված Միջանսկի վրա ծախսող փողերը, կարծում եմ Բրյուսելում հանդիպման ժամանակ այլպիսի պայմանավորվածություն ձեռք է բերվել, եթե ուշադրի կարդանք Ժան Միշելի հայտարարությունը, այնտեղ նշվում է, որ տնտեսական խորհրդատվական կառույց է ստեղծում, որը կքննարկի տարբեր ինվեստիցիոն ծրագրեր։ Երկրորդ հանգամանքը, որը իհարկե ողջունվելու է Բաքվի կողմից, այն էր, որ Միշելի հայտարարության մեջ չկար ոչ մի հիշատակում ոչ Լեռնային Ղարաբաղի մասին, ոչ էլ Ղարաբաղյան հակամարտության մասին։ Այս առումով իհարկե Եվրամիությունը ավելի ձեռնտու է Ադրբեջանի համար, եւ ևս մեկ հանգամանք, Եվրամիությունը միատար կառույց չէ, այսինքն նաև եթե հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ այնտեղ որոշումները կայացվում են կոնսենսուսի սկզբունքով, ապա Ադրբեջանի համար շատ ավելի հեշտ է աշխատել Եվրամիության հետ, աշխատել տարբեր անդամպետությունների հետ, գործընկեր պետությունների հետ, իր համար նախընտրելի դիրքորոշումները տեղ հասցնելու համար։ Ֆրանսիայի դեպքում կամ ընդհանրապես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության դեպքում Ադրբեջանի համար այդպիսի լծակներ օգտագործելու հնարավորությունները շատ ավելի սահմանափակ են։ Պարոն Գրիգորյան, վերջին օրերին ադրբեջանական կողմը սրեց սահմանում իրավիճակը, կրակոցներ հնչեցին թե Հայաստանի սահմանների ուղղությամբ, թե Արցախի, մենք ունեցանք զոհեր, վիրավորներ, տեսեք, Բրյուսելում հանդիպում տեղի ունեցավ, որտեղ կողմերը ընդհանուր համաձայնության եկան երկաթուղային, հա, ճանապարհի գործարկման վերաբերյալ, Սյունիքով, Ադրբեջան, Նախիջևան, Թուրքիա ճանապարհահատվածի մասով, եթե համաձայնություն ձեռք բերվեց եւ սա Ալիևի ախորժակը զսպելու եւս մեկ, հա, քայլ էր, կարելի ասել, ինչու ամանորի, հա, տոներից հետո Ադրբեջանը գնաց նման էսկալացիայի, որն է հիմա նրա նպատակը, կրկին պահանջներ ներկայացնելը, թե պատերազմի սպառնալիքն է ի վերջո։ Որովհետև Բրյուսելում համաձայնության հասան երկաթ գծի մասով, բայց համաձայնության չհասան ճանապարհի մասով, եւ այդ մասին նույնիսկ հայտարարվել է Բրյուսելի հանդիպումից հետո։ Ադրբեջանը, ինչպես արդեն բազմից նշել ենք, ձգտում է, որպեսզի Նախճևանի հետ այդ կապող ճանապարհի վրա հայկական դեֆակտո ներկայություն չլինի, չլինեն անցակետեր, չլինեն մաքսակետեր, մոտորապես ցանկանում են դրա մասին լեն հայտարել այն, ինչ կա հիմա Լաչինի Միջանսկի պարագայում, եւ այս հարցի շուրջ են հիմնական տարաձայնությունները։ Դա եթե ընդունում ենք այն վարկածը, որ այդ ամենը համակարգված էր այս էսկալացիան, ինչը բավականին հավանական է, որովհետեւ առաջին անգամ մեծ հաշվով
էսկալացիան հայ-ադրբեջանական սահմանին, համընկավ նաև Արցախում էսկալացիայի մեջ տարբեր ժամանակահատվածներում էին լինում, բայց չի կարելի բացառել նաև որոշակի լոկալ դինամիկան, այսինքն որ ինչ-որ մանր հրաձգություն, փոխհրաձգությունից էսկալացվեց իրավիճակը, խոսքը առաջին հերթին սահմանին տեղի ունեցած իրադարձությունների մասին է, դա էլ է շատ հաճախ տեղի ունենում և մենք շատ հաճախ ինչ-որ հավելյալ իմաստներ, հավելյալ մոտիվացիաներ ենք փնտրում, բայց հնարավոր է, որ ավելի, ամեն ինչ ավելի պարզ է։ Ալիևը արդյոք համոզված է, որ կրկին լայնամասշտաբ բախման դեպքում Թուրքիայի օգնությամբ կհասնի առավելության։ Որ հատվածում? Հայ-ադրբեջանական։ Հայ-ադրբեջանական։ Որովհետև խոսում է արդեն կրկին, խոսում է Սևանի մասին, Երևանի մասին։ Այնուամենայնիվ ես չեմ կարծում, թե հայ-ադրբեջանական հատվածում և մասնավորապես Սյունիքում Ալիևը լայնամասշտաբ պատերազմ սկսելու ցանկություն ու մտադրություն ունի, որովհետև Ռուսաստանը իհարկե փորձում է ինչ-որ չեզոք դիրքորոշում պահպանել, չի միջամտում այս փոքր մանր դեպերի ժամանակ, բայց լուրջ լայնածավալ պատերազմի դեպքում Ռուսաստանը պարզապես չի կարող չմիջամտել և դա զսպող գործոն է ինչ խոսք Ադրբեջանի համար, չեմ կարծում, թե այդպիսի նպատակներ ունի Ալիևը։ Ալիևի հայտարարությունները միայն ներքին լսարանի համար են։ Ոչ միայն։ Միսկի խմբի Ղարաբաղի օրինակ բնակչության վերաբերյալ այդ հայտարարությունները, նույնիսկ այն հայտարարությունները, թե խաղապահ առաքելությունը ոնց է կատարում իր աշխատանքը, այդ ամենը արտաքին լսարանի համար է։ Եվ որ Ալիևը խոսում է օրինակ, որ Ղարաբաղում 26,000 բնակչություն կա, գլխավոր մեսիջը այն է, որ մեծ հաշվով այս խնդիրը արդեն մեծ հաշվով արդեն այդ խնդիրն էլ գոյություն չունի, եթե Ղարաբաղում հայեր չեն ապրում, որն է իմաստը խաղապահ առաքելություն այնտեղ պահելու, որն է իմաստը այդ հարցի շուրջ բանակցելու, այդ խնդիրը լուծված է, ինչպես իրենք են ասում, և այդպիսի բազմաթիվ կետեր կային իր հարցազրույցի մեջ։ Այսօր Մոսկվայում տեղի ունենալու առաջին հանդիպումը Հայաստանի և Թուրքիայի բանագնացների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման կոնտեքստում սա առաջին կարելի ասել ծիլերն են լինելու։ Հայաստանի Հանրապետությունը համաձայնեց Թուրքիայի հետ կարգավորման բանակցություններ սկսել, նաև համաձայնեց 3+2 ձևաչափով հանդիպումներին, թեև շատ տարածքներ այս պահին օկուպացված են։ Ինչ սպասել այս հանդիպումից, առաջին հանդիպումից, ինչ է մտադիր անել Հայաստանը, արդյոք մեծ ակնկալիքներ պետք է ունենալ։ Հայաստանը կարծում եմ ամեն ինչ անելու է, որպեսզի այս գործընթացը հաջողությամբ պսակվի, և Հայաստանի ներկայիս իշխանությունները իրենց գլխավոր նպատակներից մեկն են դարձել պատերազմի ավարտից հետո Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Թուրքիայի մոտիվացիայի և նպատակների վերաբերյալ ամեն ինչ այդքան էլ միանշանակ չէ։ Թուրքիան առաջին հերթին օգտագործում է այս գործընթացը, միգուցե ոչ առաջին հերթին, բայց նաև օգտագործում է այս գործընթացը Արևմուտքի հետ հարաբերությունների բարելավման համար, այսինքն այս հայ-թուրքական գործընթացը, ինչպես ամիսներ առաջ հայտնում էր նույն Bloomberg գործակալությունը, իրականացվում է, որպեսզի ցույց տա, որ Թուրքիան կառուցողական մոտեցում ունի հարևանների հետ հարաբերություններում, սակայն գիտենք, որ Թուրքիայի արտգործնախարարը մի քանի անգամ նաև հայտարարել է, որ գործընթացը համաձայնեցվելու է Ադրբեջանի հետ, սա նշանակում է, որ ադրբեջանական պահանջներն էլ են հաշվի առնվելու, և այդ պահանջները մենք բոլորս գիտենք, Միջանսկ, տարածքային ամբողջականության ճանաչում, և արդեն էլի էի նշել այս մասին, որ մեծ հաշվով հայ-թուրքական գործընթացի հաջողությունը կախված է լինելու հայ-ադրբեջանական այն երկու զուգահեռ գործընթացներում հաջողություններից, եթե այդ գործընթացներում չհաջողվի հասնել արդյունքի, դժվար է լինելու արդյունքի հասնել նաև հայ-թուրքական պրոցեսը։ Եթե առաջին հանդիպումից հետո ոչ շատ երկար ժամանակ անց տեղի ունենա օրինակ արդեն երկրորդ հանդիպումը կամ այդ հանդիպման մասին արդեն բարձրաձայնվի, սա արդյոք խոսելու է առաջին հանդիպման հաջողության մասին կամ միգուցե ողջունելի կլինի արդեն առաջին հանդիպումը, որովհետև այս ամենը, ինչպես նաև դուք նշեցիք, տեղի ունենում բարդ աշխարհաքաղաքական զարգացումների միջավայրում։ Հա, իհարկե, եթե պայմանավորվածություն լինի հաջորդ, առնվազն նշանակում է, որ գործընթացը սկսվել է ու շարունակվում է,
Սակայն շատ բան համաձայն է, որ կախված է լինելու նաև օրինակ Ուկրաինայում ընթացող զարգացումներից, որովհետև Ուկրաինայում Թուրքիան ու Ռուսաստանը բարիկադների տարբեր կողմում են, Թուրքիան միանշանակ աջակցություն է ցուցաբերում Ուկրաինայի տարածքային ամբողջականության հարցում, Ղրիմի հարցում, և Ռուսաստանը վերջին ամիսներին հետ ընթացքում բավականին մտահոգված է նույն բարակտարների մատակարման հարցում, կա տեսակետ նույնիսկ, որ այս ողջ էսկալացիան սկսվել էր Ուկրաինայի կողմից Դոնբասում բարակտարների կիրառման առաջին դեպքերից հետո, երբ Ռուսաստանը փորձել է զսպել Ուկրաինային այդ հարցերում, և եթե այս հարցում Ուկրաինայում լուրջ բախում, լուրջ դիմակայություն սկսվի, ապա կարծում եմ դժվար է լինելու նաև հայ-թուրքական գործընթացում արդյունքների հասնել, որտեղ այս գործընթացը գոյություն ունի միայն այն պատճառով, որ Մոսկվան իր հավանությունն է տվել և պատրաստակամություն է հայտնել միջնորդական դերս տանձնել, առանց Մոսկվայի համաձայնության այս գործընթացը ի սկզբանե հնարավոր չէր, և եթե Մոսկվան ինչ-որ փուլում գիտակցի, որ Թուրքիան հատում է որոշակի կարմիր գծեր, օրինակ նույն Ուկրաինայում, կարծում եմ այս գործընթացը ևս կվտանգվի։ Տեսեք, շատ քաղաքագետներ, վերլուծաբաններ կարծում են, որ Թուրքիայի հետ հնարավոր է դիվանագիտական հարաբերություններ հաստատել, բայց ոչ հաշտության պայմանագիր կնքել։ Կիսում եք այս տեսակետը։ Կարծում եմ, խոսքը հենց դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին է, հաշտությունը շատ ավելի բարդ ու երկարգործ ընթաց է, մեծ հաշվով խոսքը ինչ-որ մինիմալ բաների հաստատելու մասին է, սահմանները բացելու, առևտրային կապեր հաստատելու, դիվանագիտական կապեր հաստատելու, սա առաջին փուլն է, և սա նույնիսկ այս մինիմալ խնդիրներին հասնելու համար լուրջ ջանքեր են պետք, կարծում վաղ են դեռ խոսել ինչ-որ հաշտության պայմանագրի մասին։ Այսեք, Հայաստանի համար հայ-թուրքական ուղիղ հաղորդակցության միջավայրի ձևավորումը կարևոր է արտաքին և անվտանգային, հա, կարելի ասել քաղաքականության լայն ասպեկտի տեսանկյունից, բայց այս օրերին, պարոն Գրիգորյան, տեղի ունենում նաև Ռուսաստան-Միացյալ Նահանգներ, հա, երկխոսություն, թեև դա կարծես դրական արդյունք դեռևս չի արձանագրում, կողմերը հողզիճումների պատրաստ չեն կարծես, հայ-թուրքական հարաբերությունները որքանով արդյունավետ կլինեն Ռուսաստան Միացյալ Նահանգներ, հա, այս երկխոսության տիրույթում։ Այդ երկխոսությունը օգնեն, կխանգարեն ավելի շատ։ Այդ երկխոսությունը իհարկե հիմա գտնվում է ողջ աշխարհի ուշադրության կենտրոնում, և միգուցե այդ հանգամանքը կարող է խանգարել այս գործընթացին, որովհետև հիմա մեծ հաշվով առաջին անգամ Եվրոպայում մեծ պատերազմի վտանգ է ծագել վերջին քանի տասնամյակի ընթացքում, և բոլոր տերությունների արևմտյան ջանքերը կենտրոնացված են այդ ուղությամբ։ Պետք է նաև հասկանալ, որ այդպիսի դիմակայության դեպքում մեր ողջ տարածաշրջանը բաժանվելու է սև և սպիտակ գծերի, այսինքն այն դերը, որ Հայաստան ունի հիմա, որ լինելով Ռուսաստանի դաշնակից ունի նաև բավականին լավ հարաբերություններ արևմտյան տարբեր երկրների հետ, և երբ արևմտյան երկրները օրինակ հասկանում են, որ Հայաստանի այս իրավիճակը օբյեկտիվ պատճառների հիման վրա է, և ըմբռնումով են մոտենում Հայաստանի որոշ քայլերին, կարծում եմ ավելի լուրջ դիմակայության դեպքում Ռուսաստանի հետ այս իրավիճակը վերանալու է, և Հայաստան դիտարկվելու է որպես Ռուսաստանի կրցեի գործընկեր, դաշնակից, չգիտեմ, սատելիտ, և շատ ավելի բարդ է լինելու նմանատիպ գործընթացներ սկսել կամ շարունակել կամ հաջողության հասնել։ Ադրբեջանի կողմից վերջին վայրագություններից հետո մեր արտգործնախարարության պատասխանը չուշացավ, դատապարտող հայտարարության մեջ նաև նախարարությունը նշեց զորքերի հայելային հետքաշման մասին։ Պարոն Գրիգորյան, ինչ ասել է հայելային հետքաշում, երբ Ադրբեջանի զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, իրենք հետ են քաշվում մեր տարածքներից, մենք գտնվում ենք մեր տարածքներում, մենք հետ ենք քաշվում մեր գյուղերից կամ սահմաններից։ Կարծում եմ, այդ առաջարկի հիմնական միտքը այն է, որ զորքերը պետք է
պետք է փոխ, այսինքն զինված ուժերի ստորաբաժանումները պետք է փոխարինվեն սահմանապահ ուժերի ստորաբաժանումները, բայց դա էլ է պայմանական, որովհետև Ադրբեջանի սահմանապահ զորքերը իրենց սպառազինությամբ, իրենց պատրաստվածությամբ ոչ մի բանով չեն զիջում զինված ուժերին և ակտիվ մասնակցություն են ունեցել ոչ միայն ակտիվ մասնակցություն ունեցել Ղարաբաղյան երկրորդ պատերազմին, այլ նաև կան արձանագրված դեպքեր, երբ մասնակցել են ռազմական հանցագործությունների, խոշտանգումների և այլն, այսինքն այդ առումով ոչ մի բան մեզ համար էականապես չի փոխվելու, սակայն կարծում եմ այս այն սպասելիքները, որ Ադրբեջանը կընդունի այս տեսակի առաջարկները, բավականին միամիտ են, Ադրբեջանը ոչ մի շարժառիթ չունի, որպեսզի նմանատիպ առաջարկներ ընդունի, Ադրբեջանը օգտագործում է այս ստեղծված իրավիճակը առավելագույն զիջումներ Հայաստանից կորզելու համար և միջազգային ոչ մի մեխանիզմ այս պահին, այսինքն հետաքրքրվածություն էլ չկա միջազգային հանրության կողմից, որպեսզի Ադրբեջանի վրա լուրջ ճնշում գործադրի այս հարցերում, մի խոսքով հայտարարությունների մնալու է միայն հայտարարություն թղթի վրա։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Այսօրվա շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։